Պարոն Ղազարյան, պարոն Մալյան, ես հարցս երկուսիդ եմ ուղղում, կխնդրեմ ձեր կարծիքը հայտնեք Նիկոլ Փաշինյանի գրառումների վերաբերյալ ուղղված առաքելական եկեղեցուն։ Երեկ էլ կառավարության նիստում նա եկեղեցին անվանեց չար։ Միայն երեկ չէր։ Եթե հիշում եք, որոշ ժամանակ առաջ էլ նա կառավարության նիստում փորձեց անարգել քրիստոնեության գլխավոր խորհրդանիշը՝ խաչը։ Հիշում եք, որ ասում էր տարբեր քաղաքներում, գյուղերում, ճանապարհներին խաչեր են դրված, եւ սկսեց դրանց նկարագրությունը պլաստմասայի կտորներից, կահույքի մնացորդներից, շինարարական աղբից։ Ես դրանից հետո հարցում էի ուղարկել վարչապետի աշխատակազմ, ասել էի՝ վարչապետը սենց բաներ ասել, բառացի մեջ բերելով, խնդրում եմ ասեք, կոնկրետ որ համայնքում, որ մարզում է գտնվում կահույքի մնացորդից պատրաստված խաչ։ Ես ուզում եմ գնամ այդ խաչը տեսնեմ։ Այդ հարցմանը տենց չեն պատասխանել։ Հիմա նույն ձևի ինքը հարձակվել է մեր եկեղեցիների, տաճարների, սրբավայրերի վրա։ Շատ տրամաբանական է կապը Փաշազադեի, Փաշինյանի գործողությունների միջև։ Փաշազադեն, Կովկասյան մուսուլմանների վարչության նախագահ, նա մայիսի 22-ին էր անարգել հայ եկեղեցին, մեր սրբավայրերը, քրիստոնեության, մեր եկեղեցու գաղափարախոսությունը, եւ հիմա Փաշազադեին շարունակում է իր հոգեզավակը, իր դե առաջնորդն է նրա, Փաշազադեն Փաշինյանի երևի հոգեվոր առաջնորդն է, շարունակում է նրա գործը այդ մակարդակով, դա սրբապղծություն է եւ կոնկրետ թիրախավորում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին, մեր ողջ հոգեվոր դասին, Վեհափառ Հայրապետից սկսած մինչև բոլոր հոգևորականներին։ Սա հետևողական պայքար արշավ է մեր եկեղեցու դեմ, որ առաջին դրսում։ Ես կարծում եմ, որ եկեղեցին միասնաբար պետք է հիմա ոտքի կանգնի իր ողջ հոգևոր դասով, ողջ հավատացյալներով, այսինքն մեր ժողովրդին այսօրվա այս պայքարի առաջնորդող ուժը պետք է լինի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին, եւ մենք այսօր էլ իրարից անկախ գրեթե միաժամանակ ես եւ պարոն Մալյանը գրառումներ ենք արել, որ հենց այս իմպիչմենտի գործընթացում ճիշտ կլինի, որ առաջադրվի հենց կամ Վեհափառ Հայրապետի, կամ Բարձրագույն հոգևոր խորհրդի որոշմամբ մեկ այլ հոգևորականի կամ հոգևոր խորհրդի որոշմամբ այլ ներկայացուցիչի թեկնածություն եւ իրենք էլ լինեն այս պայքարի առաջնորդող ուժը։